19 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 72, դեմ 0, ձեռնպահ 3, որոշումն ընդունվել է, վարման կարգով Արծվիկ Մինասյան։ Նախագիծը, քանի որ վերաբերում է թմրամիջոցների դեմ պայքարին, չափազանց կարևոր է եւ ուզում եմ հիշեցնել, որ նաեւ մեր խմբակցությունն էր բավական ակտիվ եւ ներկայացրել էր օրենքի նախագիծ, բայց հանձնաժողովում նաեւ քննարկման ժամանակ պայմանավորվածություն է ձեռք բերել որոշակի վերանայումներ իրականացնել պատժատեսակների մասով, ինչպես նաեւ չափաքանակները առավել վերանայելու եւ ճշգրիտ թիրախային դարձնելու։ Այդ իսկ պատճառով մենք կողմ քվեարկեցինք այս նախագծին, ակնկալելով առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ արդյունավետ քննարկում։ Շնորհակալություն։ Վարման կարգով Արթուր Խաչատրյան։ Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ դուք տեսաք ինչպես են SMS-ներով հրահանգներ իջեցվում։ Գոնե իմ պատկերացումը դա էր։ Մի քանի րոպե առաջ Նիկոլ Փաշինյանը հեռախոսով նկարում էր դահլիճի այս մասը եւ այդ նկարելուց հետո Վահագն Ալեքսանյանի մոտ հարց ծագեց մեր խմբակցության քվեարկությունների մասին։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ես ուրիշ չեմ նայում։ Ես ուրիշի գրագրությունը չեմ նայում, շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, որ չեք նայում, ո՞նց եք գնահատականներ հնչեցնում։ Խնդրում եմ լռություն դահլիճում։ Հարգելի գործընկերներ,